Կանաչն այստեղ շուտով ավելի շատ կլինի։ Լուսավորությունը նոր ու ժամանակակից, իսկ դա նշանակում է ավելի շատ հանդիպումներ ու ավելի հաճելի զբոսանքներ։ Մի խոսքով, հին Մոսկովյանը նոր շնչով։ ID բանկը եւ Երևանի քաղաքապետարանն են կնքում համագործակցության հուշագիր, որով էլ սկիզբ է դրվում Մոսկովյան պուրակի բարեկարգման աշխատանքներին։ Այս տարի իր 35-ամյակը նշող ID բանկն այս կերպ յուրահատուկ շնորհակալության խոսք է ուղղում հարազատ քաղաքին։ Այսօր մենք ազդարարեցինք մի կարևոր նախաձեռնության մեկնարկ, որը մեր կարծիքով Երևան քաղաքի համար երկարաժամկետ արժեք ստեղծող նախագիծ է։ Նմանատիպ համագործակցությունները քաղաքի եւ միջավայրի եւ ընդհանուր այդ էկոսիստեման փոխելու մեջ շատ լուրջ գործ ունեն, որովհետեւ այո, համայնքը ինքնին շատ լուրջ աշխատանք է կատարում տարբեր հատվածներում բարեկարգումներ իրականացնելու համար, իր հերթին նաեւ մասնավոր սեկտորը, տարբեր ընկերություններ նույնպես այդ գործում մասնակցություն են ունենում, բայց իրանց, այսպես ասած, համագործակցությունը կամ սիներգիայի էֆեկտը, կարծում եմ, բերում է շատ-շատ մեծ ու լավ արդյունքի։ Բնապահպանական մաքուր միջավայր եւ կանաչ միջավայր ունենալու գաղափարը մեր, կարելի ասել, սոցիալական կորպորատիվ պատասխանատվության հիմնական ուղղություններից է եւ վերջին տարիներին մենք բազմաթիվ նման ծրագրեր ենք իրականացնել։ Ավելի քան 50,000 ծառ է տնկվել մեր նախաձեռնությունների արդյունքում։ Կանաչ գոտիների ընդլայնում, ժամանակակից լուսավորության համակարգերի ներդրում, ինչպես նաև հանգստի գոտիների արդիականացում։ Մոսկովյան պուրակը, Երևանի սիրելի վայրերից մեկը, քաղաքին կվերադառնա նոր շնչով, միաժամանակ պահպանելով իր պատմությունն ու կոլորիտը։ Այգու գլխավոր խորհրդանիշը լինելու է այն, որ այն դառնալու է կապող հատված Երևանի կրթական, այսինքն համալսարանների, ինստիտուտների հատվածը Երևանի մշակութային ու այգիների հատվածի հետ։ Մենք այս պահին, չնայած որ փողոցը բավականին բարեկարգ է թվում եւ խնամված, մենք ունենք մեծ բաց թողում, որ այստեղ մարդիկ քիչ են զբոսնում, հետեւաբար ամեն ինչ ուղղված է նրան, որպեսզի այստեղ մարդկանց շարժը խթանել, հատկապես ուսանողների, երիտասարդության, որոնք ավելի մեծ հնարավորություն կունենան այս փողոցով, պուրակով, ճեմելով գալ դեպի դրամատիկական թատրոն։ Մենք մեզ համարում ենք թվային նորարար բանկ եւ նաեւ գաղափարներից մեկն այն էր, որ այդ գաղափարը նաեւ փորձենք ներդնել այգում եւ ունենանք ժամանակակից լուծումներ, որոնք ավելի հետաքրքիր կդարձնեն մեր քաղաքը եւ մարդիկ սիրով կգան այստեղ իրենց ազատ ժամանակ անցկացնելու համար։ Ավելի քան 3 տասնամյակ ID բանկը ներդրում է անում մարդկանց, համայնքների եւ քաղաքի զարգացման մեջ։ Այս անգամ ներդրումը քաղաքին նոր շունչ կտա՝ նորատունկ ծառերով ու քաղաքային նոր միջավայրով։ Մոսկովյան պուրակի վերափոխումն ավելին է, քան բարեկարգման նախագիծը։ Սա ներդրում է այն քաղաքում, որտեղ ապրում են բանկի հաճախորդները, գործընկերներն ու աշխատակիցները։ Ներդրում, որի արդյունքից կօգտվի յուրաքանչյուր երևանցի եւ Երևան այցելող յուրաքանչյուր զբոսաշրջիկ։